Հարգելի հեռուստադիտողներ, նոր ալիք հեռուստաընկերության եթերում իր աշխատանքը նորից սկսում է Զինե Ակոպովնայի հետ ծրագիրը։ Եվ նորից մենք հանդիպեցինք եթերում եւ բնականեր օպեչի կորցնելով ես պետք է ներկացնեմ իմ այսօրվա հերթական հյուրին։ Անձնավորություն, որը շատ կարեւոր անձ է ինձ համար եւ բնական է առաջին անգամ է տաղավարում ինձ հետ։ Շատ հարցեր նախապատրաստել եմ, բայց համոզված եղեք, հարցերի 99%-ը ձևավորվել է Հայաստանից։ Չեմ ուզում երկար բարակ ներկացնել, որովհետեւ այս անձնավորությունը ընդհանրապես քո վաստի կարիք չունի։ Ես միայն կարող եմ ասել վաստակաշատ տաղանդավոր անձնավորություն, Լևոն Շարաֆյանն է մեզ մոտ տաղավարում։ Ողջույն, պարոն Շարաֆյան ջան։ Ողջույն։ Նախ ռոպեջ կորցնելով, ճիշտ է, մի քանի օր ուշացումով ես շնորհավորում եմ ձեր ծնունդը։ Փորձեցի խուսափել, չստացվեց։ Ոչ, որովհետև գիտեք, ասում եմ մեկ Զինան իմանա, մեկ էլ Զինայի ծրագիրը։ Շնորհակալություն։ Մաղթանքները գիտեք, միայն լավագույնն են, բայց ոչ շաբլոնային։ Ես Միացյալ Նահանգներում միշտ մի բարեմաղթանք եմ այն մարդկանց հողում, որ շատ սիրում, ասում, եղեք առողջ, ապրեք թեթև և մի քիչ էլ մտքերը հայաստանյան են կարոտը, մի քիչ էլ տենց թողնենք, էլ պրոբլեմը։ Ես զբաղվեք ձեր գործով։ Այո, սկսենք գործով, ձեր գործն էլ արդեն էական չի։ Էական է։ Հա։ Այո, ինձ համար էական է։ Շատ լավ, դե ուրեմն հենց այդտեղից էլ սկսենք։ Հայաստանից, երբ որ ես վերադարձա այստեղ, երկրորդ անգամ, ինձ անընդմեջ ասում էին, Զին ջան, խնդրում եմ, այս անձնավորությունը թող լինի քեզ մոտ տաղավարում ու հենց այս հարցերի պատասխանը ստանանք, որովհետև ծրագրի ընթացքում հյուրի պատասխանից ձևավորվում են շատ մարդկանց մոտ մտքեր։ Այսօր շատերը կարոտում են Լևոն Շարաֆյանին։ Աստատ։ Այո, շատ շատերը։ Շատ, եւ ամեն անգամ, երբ որ իմանում են նոր սերիալ կամ ֆիլմ է հայտնվելու եթերում, ասում են հետաքրքիր է, մանավան ձեր տարիքի անձնավորությունը, մեր Լյովիկը լինելու է, այսինքն գոնե տենց կարող դառնանք։ Պարոն Շարաֆյան, երբ եք վերջին անգամ եղել Հայաստանում? 6 տարի առաջ։ Եվ դուք հնարավորություն չունեք գոնե մեկ անգամ գնաք, տենց կարող թե չեք ուզում։ Ես citizen եմ։ Ահա։ Ինչ չակերտավոր մեծ բառ աճ citizen։ Ես, հա, ես քաղաքացի եմ, ես բայց գիտես ինչ, ամեն ժամանակ շատ եմ ուզում ամեն ժամանակ գնալ, հիմա արդեն որ 5 տարի, 5 ու կես տարի անցել է, ցեցը մտել է մեջս, արդեն ուզում եմ գնամ, արդեն այդ բանը կա, էլի տրոփուրը կա, բայց գիտես այստեղ դեռ շատ պրոբլեմներ կան, աշխատանքը, տունը, ընտանիքը, հազար մի, բայց ես ուզում եմ այս տարի կամ երևի թե մյուս տարի, բայց այս տարի եմ ուզում, որտեվ ես Երևանում թորնիկ եմ ունեցել, արդեն 2 տարեկան է ու չեմ տեսել։ Օ՜, մենակ Skype-ով եմ տեսել։ Սկսենք այդտեղից։ Բանի ռազմոյնիկին։ Շատ լավ։ Պարոն Շարաֆյան, ես համոզված եմ, որ ձեր ընկերներից կամ չգիտեմ, բարեկամ հարազատ ով որ գալիս է Հայաստանից, առաջինը դուք հարցնում եք, ինչ կա մեր Երևանում։ Իհարկե։ Եվ համոզված եմ, շատերից լսում եք տարբեր պատասխաններ։ Անշուշտ։ Եվ պատասխանների 99%-ը հիասթափացնում է, թե ավելի շատ է գրավում ձեզ։ Ես լսում եմ, հետո անալիզ եմ անում։ Ահա։ Շատ-շատերը իհարկե ինձ չհուզելու, չանհգստացնելու համար ասում են, որ ամեն ինչ շատ լավ է, մի հրաշալի երկիր, մի հրաշալի, արդեն ինչ ինչ որ դու պատկերացնում ես, ինչի բան։ Ну, հետո ես անալիզ եմ անում և տեսնում եմ, որ իհարկե շատ է փոխվել Երևանը, շատ է փոխվել Հայաստանը, բայց դեռ այն չի, որ պիտի լինի։ Ձեզ համար պատերի փոփոխությունը կարևոր է, մարդկային հարաբերություն, մարտեսակ։ Մարդն է փոխվել։ Ահա։ Մարդկային հարաբերություններն են փոխվել։ Գիտես ինչ կա, Երաջան, այս տարիներին թող ինձ ներեն երիտասարդները, ես շատ եմ սիրում երիտասարդներին և հիմա աշխատում եմ ավելի շատ շփվել երիտասարդների հետ, բայց այս փոփոխությունների պատճառով մի սերունդ մեծացավ, որը թող ինձ ներեն, թող ներեն, բայց տհասը, կարդացած չի։ 18-19 տարեկան տղան, ես նրանքամ հեռուստատեսությամբ տեսա, որ հարց տվեցին, ով ա գրել ամբողջները խելագարված, չգիտի։ Եվ մենք համարում ենք դա նորմալ արդեն։ Ոչ, դա նորմալ է, դա նորմալ է, եթե երիտասարդը, պարտադիր չի, որ նա անպայման իմանա ամբողջները խելագարված անգիր, բայց չարենց պիտի իմանա, չէ,
Նա գոնե հիմա գիրք չեն կարդում։ Գիտես, ինտերնետը ինչ-որ միտեղ տվեց մեզ պրոգրեսի հնարավորություն, բայց նաև են գիրք բացելու են տպագրական են հոտը, թուղթը, նամակ գրելու մենք կուլտուրան ենք կորցրել, նամակ գրելու, այո, նամակ գրելու և որտև նույնը չի ինչ դու չպասնում ես ինտերնետով և գնում ա, մի երկու իրեք բար, ոնց ես ինչ ես բան, չէ, նամակ գրելը դա կուլտուրա է, այսինքն դու մտքերդ հավաքում ես, դու վերցնում ես գրիչը, թուղթը և գրում ես նամակ, դա շատ կարևոր է, դա ինչու մենք հիմա մեծ հրճվանքով կարդում ենք Չեխովի նամակները, Տուրգենևի նամակները, այո, նամակներն են կարդում, Վիարդոյին գրած նամակները Տուրգենևի, ամեն մի նամակը մի պոեմա, մի ստեղծագործությունը, որ կարող ես առանձին տպել, իսկ հիմա ես համոզված չեմ, որ ես հիմա երիտասարդին ասեմ նամակ գրի, նա չգիտի ոնց սկսի և ոնց վերջացնի։ Պարոն Շարաֆյան, բայց ինձ հետ չեք համաձայնվի, որ ոչ միայն դպրոցից է սովորելուց, այլ նաև տնից։ Այո, այո, իհարկե տնից։ Ասում ամեն մեկի ձեռքում է իր պահվածքը, իր դաստիարակությունը, ասում են միջավայրը փոխեց մարդուն, ոչ, եթե տնից նա չի ստացել, միջավայրը արդեն դա այդտեղ կապ չունի։ Իհարկե, գիտես ինչ կա, իհարկե, բայց հիմա երեխաները քիչ են լինում տանը, քիչ են լինում, հիմնականում լինում են դպրոցում և դրսի շրջապատում, դրսի շրջապատը կեզ ոչինչ չի սովորեցնում, դպրոցը էլի ոչինչ չի սովորեցնում, որտև 90-ական թվականներին, 94-96 թվականներին, երբ երեխաները սովորում էին դպրոցում, նրանք տարեկան 2 ամիս էին սովորում, 3 ամիս, և փոխադրվում էին մյուս դասարան, որտև ձմերը չէին սովորում, ծուրտեր չէին տակացնում, ամառվա ամիսները 3 ամիս սովորում և փոխադրվում էին մյուս դասարան, ես դասատուներին չեմ մեղադրում, ես մեղադրում եմ այն ծրագիրը, որը պատատեցին այդ խեղճ երեխաների վզին, ու հիմա մենք այդ երեխաներից պահանջում ենք, որ նրանք լինեն լավ մասնագետ, հնարավոր չի, չեն կարող լինել լավ մասնագետ, մի սերունդ էլ պիտի անցնի, այդ երեխաների երեխաները նոր կարող ատան լավ մասնագետ, կարող ա, հիմա իհարկե մի ամբողջ հանրապետությունից ես գիտեմ 3% թե մի տոկոսն ա, որ գնում են դուրս սովորելու Սորբոն, Օքսֆորդ, գալիս են այստեղ Կալիֆորնիային սովորում, այո, բայց շատերը դժբախտաբար չեն վերադառնում, եթե գալիս են սովորելու, նրանք պիտի պարտավորն են գնալ, վերադառնալ, այո, և պարտքը վերադարձնել այն հանրապետությանը, որ ֆինանսավորել է իրենց սովորելու պրոցեսը։ Պաստորեն, մենք եկանք այն արտահայտմանը, որ իմ պապան էլ է միշտ ասում և պապս էլ, որ ասում էր նեք մեր տարիները, կարճ և կոնկրետ։ Այո։ Շատ լավ, պարոն Շարաֆյան, ինձ մի հարց էլ է հետաքրքրում։ Այսօր ես մի քիչ շատ եմ վերջի ժամանակատվածում շփվում Հայաստանում կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի հետ, ինչու որովհետև սեփական դուստրը սովորում այդ ինստիտուտում։ Ասեմ, շատ եմ ասել եթերում և այն էլ Նիկոլայ Ծատուրյանի ներկայությամբ, որովհետև իմ աղջիկը վարպետն է։ Կոպիտ ասած, միակ պլյուսը, որ մենք ունենք, ես երկար տարիներ պայքարեցի, որ այս տարիների ընթացքում իմ աղջիկը չսովորի այդ ինստիտուտում, որովհետև իրան ոչինչ չի տա, որովհետև եթե նա բնածին տաղանդ է, նա սիրում է ասմունք էլ և ունի ճիշտ մաքուր խոսք, ձիկցիա և նա երազում է դրամատիկ թատրոնի դերասանուի դառնա, այսօր նա կարող է սովորել գերազանց, բայց դրա համար նորից վճարենք, այսօր նա կարող է սովորել, բայց չի կարողանա ստանալ դեր, որովհետև կարող է լինել մի հարուստ հայր կամ մի վատ արտահայտություն ասեմ, օլիգարխ, որի սիրուհին ուզում է ներկայացումում խաղա, իմ աղջիկը մնա դուրսը, նա սիրուհին խաղա։ Անպայման, այսպես էլ կլինի։ Շատ լավ, և չեմ ուզում ասել Հայաստան, բոլոր գրեթե շատ երկրներում, այս կուլտուրան արդեն ձևավորված է։ Հիմա, ես շփվելով այս երեխաների հետ հասկացա, որ եւ ունենք շատ ներողություն եմ խնդրում խոսքիս համար դատարկ, որ ուղեղի տեղը թեպ կարելի ասել լցված է, և ունենք շատ գրագետ
երեխաներ։ Ձուլվել են միասին եւ դրանից տուժում է, այսինքն վարպետը, որ նրանց դաստիարակում է։ Բնական է մաղվում են ինչ որ չափով։ Եվ ինչքան ես ուզեցի նրան հետ պահել այս մտքից, չստացվեց, նա գերազանցիկ է, սովորում է, շուտով կլինի այստեղ, դուք նրան հետ կծանոթանաք, կհասկանաք, բայց նայելով սերիալները, նայելով ֆիլմերը, մենք հասկանում ենք, որ կարող է Լևոն Շարաֆյանի կողքին խաղալ աղջկա կերպարում, սեփական դուստրի կերպարում, մի այնպիսի անձնավորություն, որ ասենք թե հերոստանկերության տնօրենի աղջիկն է։ Եվ մենք փաստորեն ոչինչ անել չենք կարող։ Լևոն Շարաֆյանը կարող է ինքն իրեն մի քիչ կող գնալով նեղվի, որ ինչի իմ հետ պետք է աշխատի մի մարդ, որի ներվերը քայքայի։ Բայց մեր լեզուները կարճացել է ձեր կարծիքով, այսքան ասելուց հետո ես սպասում եմ մի նախադասություն։ Կգա մի օր, որ կվերականգնվեն ձեր տարիները, միջին խավը, եւ մենք իսկապես կունենանք կրթված դաստիարակություն ստացած գոնե դերասաներ, որովհետև այսօր դերասան բառը շատ հասու է, շատ հասանելի է։ Այսօր ամեն մեկը, որ ֆիլմում է, իրան դերասան է համարում։ Դուք ինչպես եք վերաբերվում այս փաստին, եթե ֆիլմում նկարվում եք, առաջինը հետաքրքրվում եք ինչքան եք վճարվելու սցենարի մասին, թե քանի անձ է կողքից անիմաստ ձեր կողքը շրջապատելու։ Երա ջան, շատ հետաքրքիր եւ շատ մեծ հարց է, որին, բայց ես ասեմ, նախ վերցնենք դերասան եւ արտիստ հասկացողությունը։ Այո, շատերը, ովքեր որ հիմա նկարահանում են սիրիալում, թե Երևանում, թե այստեղ, դերասան են, այսինքն դեր ասող, մի քիչ գրագետ մարդ, մի քիչ տրամաբանություն հասկացող մարդ, մի քիչ տրամաբանորեն կարդացող մարդ կարող է նախադասել մի քիչ այս կերպաշի կամ այն կերպ, բայց գոյություն նաև արտիստ հասկացողությունը, որը ստեղծագործող է, որի համար տեքստը այնքան էլ կարևոր չի, նրա համար կարևոր է, թե ինչ է այդ տեքստի տակը, ինչ էր ուզում հեղինակը ասել այդ տեքստը գրելով։ Ես քեզ կարող եմ ասել, Դիանա ջան, ես քեզ սիրում եմ, բայց դու, ես կարող եմ այնպես ասել, որ դու այնպիսի տհաճություն ստանաս, գնաս ու այլևս չվերադառնաս, հասկանու՞ս, մի բառը, այսինքն ես կատեգորիկ հիմա գոնե հասկացել եմ, որ Թատերական ինստիտուտը պետք չի։ Պետք չի, Թատերական ինստիտուտը դերասան չի պատրաստում, չի սարքում դերասան, այսինքն այն ինչ որ դու պիտի կարդաս, կարող ես կարդալ տանը, այն գրականությունը, որ եթե դա քեզ հետաքրքրում է, դու նստի կարդա։ Ես գտնում եմ, որ նման վարպետներ, դու լավ անուն տվեցիր, Նիկոլայ Ծատուրյան, այո, վարպետ, որը կարող է հավաքի իր ստուդիան, թատրոնին կից, այո, պետք այդ երեխաները մեղք են, մի 4-5 դերասանական կուրս կա, որտեղ 15-16 հոգի մարդ ամեն մի կուրսում, այո, ամենաքիչը, այդքան դերասան ուր գնա, սկսենք տեղից, ուր գնա, եթե ամեն մի կուրսից գոնե մի հոգի գնա թատրոն և դառնա իրոք արտիստ, ուրեմն, բայց 16 հոգի պահելը մի բան չի, այդքան ծախս է գնում, պետք չի։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուր թատրոնին գից պետք է լինի ստուդիա, և թատրոնի ղեկավարը, և գեղարվեստական խորհուրդը թատրոնի, պետք է քննության կարգով, քննություն ընդունեն երիտասարդներ, պետք չի 20-25 հոգի, 3 հոգի, 4 հոգի, 5 հոգի, ինչքան է պետք սերնդափոխության համար, երաշտական ղեկավարը թատրոնի գիտի, որ սկսվում է սերնդափոխությունը, 5-6 տարի հետո Լևոն Շարաֆյանը գնում է, տեղը ով է գալու, կամ էլ Ութմազյանը գնում է, ով է գալու տեղը, նա արդեն նանում է, արդեն հեռանկարի մեջ սկսում է ընտրել, կվերցնի 3 հոգի, բայց այդ 3 հոգին նրանք կդասավանդեն թատրոնի դերասանները, երեկոները դուրս կգան մասսայական տեսարաններում կամ փոքր էպիզոդներում կխաղան բեմի վարպետների հետ, ավելի շատ բան կսովորեն, լավ, և կմնան թատրոնում, արդեն կմերվեն, կվերցնեն թատրոնի կոնստիտուցիան, օրենքը, որ այս թատրոնն ինչ է պետք, ոնց է պետք իրեն պահել, և կմերվեն և կդառնան այդ թատրոնի կոլեկտիվի անդամ։ Իսկ ինչ է ստացվում մեր Թատերական ինստիտուտում,
Սովորում ես թատերական ինստիտուտում 4-5 տարի, ոչ մի թատրոնի հետ կապ չունես, լավագույն դեպքում կարող ապատայի մի 3-4 կուրսային աշխատանքի մեջ զբաղվես կամ չզբաղվես փոքր, մեծ կամ միջին դերով, որտեղ բոլորը չեն կարող գլխավոր դեր ստանալ։ Այո։ Չէ՞։ Այսինքն մի հոգի, ով բալաշտում գլխավոր դեր ստանում, մնացածը կողքից և այդպես ավարտում են ինստիտուտը։ Դուրս են գալիս, դուրս ինստիտուտից մտնում են թատրոն, լրիվ բոբիկ։ Ահա։ Գաղափար չունեն ինչ բանա թատրոնը, գաղափար չունեն ինչ բանա, ոնց է պետք տեքստի վրա աշխատել, պիեսի վրա աշխատել, ռեժիսորը մի բան ասում, լսի ինչ ասում ռեժիսորը, նոր հետո քոնը արա, սա լսում ասում, հայ ես հիմա, բայց անում է իրանոտը, նա անում է այն, ինչ որ կարող է, դրա համար Հատրիական ինստիտուտը ոչինչ չի տալիս, հավատացնում եմ քեզ, ես էլ եմ սովորել, բայց ես ունեցել եմ լավ վարպետ Ռաֆայել Ջերբաշյան, որը ես մի քիչ ծուլ մարդ եմ, բայց ինքը ինձ սովորեցրեց աշխատել, ես կարող եմ 24 ժամ աշխատել, նա ինձ սովորեցրեց, և ես երախտապարտ եմ, որտեղ մեր կուրսը շատ լավ կուրս էր, և Վահեն Շահբերդյան, և Արմեն Խանդիկյան, ես, այսինքն Կարլև Վարժապետյան, որ մահացավ, այսինքն մեր կուրսը տվել է 4-5 գեղարվեստական ղեկավար թատրոնների, հասկանում ես, մեր կուրսը ընտիր կուրս էր, ես գովում եմ, որտեղ դա իրոք ընտիր կուրս էր, դու դա ասում են, որ լինում է 40 տարի մեկ, սկսենք այդտեղից, հիմա երեխաները պետք է մեծանան վարպետի ձեռի տակ, ռեժիսորը պետք է իմանա, որ ես երեխաներին պետք է թե պետք չէ, իսկ երեխան ավարտում է, գուցե շնորհքով երեխա է, բայց մինչև բախտ պետք ունենա, պետք կարողանա մի տեղին ցուցադրի, չէ, դուրս է գալիս, դուրս, պետք մտնի թատրոն, գալիս է թատրոն, ասում է ռեժիսորը, ասում է, հա, մի բան չես դու, չէ, լավ է, բայց եթե ռեժիսորը խելոք է, ու հանկարծ նկատում է երեխայի մեջ, ինչ-որ մի բան է նկատում, նա վերցնում է թատրոն, անպայման, բայց երբեմն մենք հիմա մի քիչ անփութ ենք շրջապատի նկատմամբ, մի քիչ անտարբեր ենք, դա գալիս է ժամանակից, մենք կորցրել ենք գտասրտությունը, չգիտեմ, իմ կարծիքով Թատերական ինստիտուտի տեղը պետք է լինի ստուդիա։ Պարոն Շարաֆյան, այսքան բան ասեցիք, մի բան էլ ես ավելացնեմ, անց որ նոր է վերադարձել Հայաստանից, նորից Միացյալ Նահանգներ, եթե այսօր թատրոնի կարկառուն դեմքը, որը տանիքը պահում է, օջախ է դարձրել անունով, հիմա էլ օջախ չի, ոչ մի թատրոն չի կարող ինձ համար դառնալ սենց այսպես ասած չափանիշ, եւ ասեն այստեղ օջախի ապրում են դերասանները, եթե թատրոնի ղեկավարը հանում է մայր թատրոնից ներկայացում, կարևոր ներկայացում, ասենք թե Մակբեթը, որը իմ կարծիքով ցմա դեռ կմնա բեմի վրա, Մակբեթը հերացնում է, որպեսզի այդտեղ կոմերցիոն ներկայացում բնական է գնա բեմարթակի վրա գումարի պատճառով, եւ ավելի շատ միրոպե այդ Մակբեթը խանգարում է, որ կոմերցիոն ներկայացում, որովհետեւ փողտվողը պահանջում է հենց այդ օրը, եւ այդ ներկայացումը լինում է անշլյակ, իսկ Մակբեթի ժամանակ 3 անց վաճառ տոմսերը չեն վաճառում, տոմսերը ձրի բաժանում են, որպիսի դերասանը գոնե ծապտվող ունենա, բայց իման չեն մեմադրում Ռիչարդ 3-րդ, չգիտեմ, համենայն դեպս ամբողջ եթերները ողողված են կոմերցիոն ներկայացումներով, իսկ ներկայացումները կոմերցիոն ինձ համար դատարկություն են, որովհետև այդտեղ կա վատ բառապաշար, կուլտուրայից դուրս, ցենզուրայից դուրս նախադասություններ եւ հավաքածու դերասաներ, ամեն մեկ իր բարեկամին բերել է, այնպես որ թատրոնով ընդգծկով եթե լինի լավ ներկայացում, ժողովուրդը կգնա, հավատայից, պարոն Շարաֆյան, ձեզ պետք է գնալ Հայաստան, երևի, հա, երևի, ես 6 տարի չեմ եղել, իմ կարծիքով հիմա մեր ազգը այնքան խնդիր ունի, որ նաեւ դրա մասն էլ չի ուզում խոսել, բայց գիտեք ինչն է կարոտում, բայց մեր օրինակ դրամատիկական թատրոնում գնում են Ռոմեո Ջուլիետ, գնում է Մակբեթ, գնում է Համլետ, եւ դալիճ լիքնա, շատ լավ, ես խոսեցի նաեւ մայր թատրոնի մասին,
Բայց ինչու՞ն է բանը։ Չգիտեմ, այ երբ որ դու գնաք տեսնեք, որ ներկայացումներից ամենաշատ այնտեղ գնում է, ասենք թե Մաշայի Մեդվեդ։ Եվ կոմերցիոն ներկայացումներ է գնում նաև։ Օկեյ, բայց ոչ այն օրերը, որը պետք է լինի հատուկ, մենք գիտենք, որ ուրբաթ, շաբաթ, կիրակի ներկայացման օրը։ Չէ, օրը դրած է։ Շատ լավ։ Խանդիկյանը դնում է ցանկը, որ այս օրը էսա, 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 ուզում ես ուզի, չէ, չէ։ Մին թատրոն կարող է ղեկավարով պահի իր գոնը լեվելացվածը, բայց ոչ բոլոր թատրոններում է այդպես։ Դուք որ գնաք Հայաստան, հաստատ շատ նեղվելու եք, որովհետև դուք թողել եք մի քիչ լավ Հայաստան եւ թատրոնի վիճակներ։ Շատ ծանր է, ներողություն խնդրում։ Լավն էլ պետք է ասեմ, բայց վատեր այնքան շատ է, որ փակում են լավերին։ Համենայն դեպս ես լինելով անհատ, եթերում խոսելով անընդ մեջ թատրոնից, ներկայացումներից, դերասաններից, հասկանում եմ մի բան, որ այսօր կարող է երկար տարիների ավանդ ունեցող դերասանին իմ ազգը ճանաչի միայն սերիալով։ Ես դրա մասին խոսել եմ ու ասում եմ, ցավում եմ դրա մասին։ Համենայն դեպս ռոպեները մեր սպարվել են, չեմ ուզում բաց թեմայով ավարտենք եթերը։ Ես խոստացել էի, որ մեր եթերը իսկապես տարբերվելու է շատ եթերներից, որովհետև պետք է մի քիչ էլ բզբզել, կոպիտ ասած, եւ խնդիրների մասն էլ խոսել, ասում են այնքան հավաքվում է այստեղ, պետք է նաեւ արտահայտել, իսկ մեր մշակույթի պահպանողը մենք ենք։ Այո։ Ժառանգ փոխանցողնել ենք մենք։ Եվ այսօր ես հստակ կարող եմ ասել, ապրիմ աղջիկը, որ ինձ ամեն ձև պայքարով ասում է, որ իմ նմանները չմտածեն, մամ, քո նմանները Ամերիկայում կլինեն։ Ես մի բան ասեմ, տես, ես սերունդի մասին խոսեցի, այո, բայց իմ տղան էլ է, Միքայելը, այս սերունդի ներկայացուցիչ է, բայց արի ու տես, ինքը հետաքրքրվել է, իմացել է, կարդացել է, և գրագետ երեխայ է, ես հիմա բարձրաձայն եմ դա ասում, իսկ թող ներեն, ես չեմ գովազ չեմ անում, շատերը գիտեն։ Մենք գովազդել ենք ձեր որդու մեկ շաբաթ առաջ, այնպես որ պարզ է։ Երաջան, բայց արի ու տես, որ Իրանից էլ է գալիս։ Այո։ Նրան հետաքրքիր էր ուսումնասիրել ամերիկյան ջազը, նա ուսումնասիրեց։ Իրան հետաքրքիր ուսումնասիրել ամերիկյան կինոն, նա ուսումնասիրում է։ Հասկանում եք, դա կարող է ֆիզիկա չիմանա, քիմիա չիմանա, ներողություն, բայց դա նորից գալիս է տնից, նա ինչ տեսել է, դա էլ սովորել է։ Հա, հա, նա մեծացել է օպերայի կուլիսներում, դրամատիկի կուլիսներում, ինչ որ տեսել է, նա սովորել։ Չի կարող այլ մտածելակերպ ունենա։ Իսկ ես ուղղակի հպարտեմ, որ Միքայելի նման առաջինը դիզայներ ունեմ իմ կողքին, որովհետև նա իմ դիզայներն է սկսել։ Այո, մենք հիանալի ֆոտոշարք ենք միասին արել, նա յուրահատուկ ճաշակ ունի, իդեպ հայկանանց տեղեկացնեմ, ովքեր որ այստեղ են բնակվում, Միքայել Շարաֆյանին իմ օգնությամբ կարող եք գտնել եւ ճաշակ դրսեւորել, նա ձեզ կօգնի այդ գործում, որտեղ նա ինձ օգնում է այս պայն թեկուս, որ տեսնում եք։ Դա այդպես, հետո նոր որպես անց ես հպարտեմ, որ նրանպես ընկեր ունեմ։ Իսկ ես այսքանից հետո պետք է ռոպեները սպառվել են, ուղղակի ասեմ, պարոն Շարաֆյան, շատ ինձ հաճելի է ձեզ հետ շփվելը, ես ձեզ համարում եմ ինձ ավակ ընկեր եւ ամեն անգամ գողանում եմ այն ձեր բառապաշարը, որ դուք թեկուս տալիս եք ինձ։ Երաժան, թող ես վերջացնեմ, հա, օրինակ ինձ իրոք հաճելի է ես քեզ հետ զրուցել, որտեվ կողքդ երբ որ խելոք մարդ ես ստաց, դու անկախ ինձ խելոքանում ես։ Այո։ Իսկ որ հիմա ա փորձում ես առաջ շուտ ավարտես, վերջացնես գնաց, բայց այդ 20 րոպեն ինքան շուտ անցավ, որ ես էլ չջոկեցի, թե ոնց անցավ, ուր գնաց։ Հուսով եմ մեկ անգամ էլ, որ հրավիրեմ հայաստանյան մեր հեռուստադիտողի համար, դուք իմ հրավերը կընդունեք։ Անպայման, մեծ հաճույքով։ Մի հատ հրավիրես, հետո որ եթե գնամ գամ, ահա, այ հետո ամփոփում։ Հա, ես կուզնայ մի հատ իմ կարծիքը, գուցե ես սխալ լինեմ, գուցե, չգիտեմ։ Լավ, պարոն Շարաֆյան, քանի որ դուք գիտեք, ես Հայաստանում ունեմ սեփական իմ ծրագիրը Lime Zone, հույսով եմ այնտեղ էլ կլինեք, արդեն թեկուս այնտեղ էլ ձեր կարծիքը արտահայտեք, որտեղ համոզված եմ ամեն ժամանակատված կունենա իր ձևաչափը։ Ճանա ջան, ես իմ կարծիքը հայտնում եմ, ես ոչ մի բանից չեմ վախենում, ոչ մեկից, եւ ես այն տարիքում եմ, որ վախ արդեն կորցրել եմ, վախ չունեմ։ Իմ պապան մի հատ լավ խոսք է ասում, ասում է, ես հասկանում եմ, դու ներկացնում ես նորությունները, բայց մեկ-մեկ էլ են մարդկանց հրավիրի տաղավար, որ գոնե մենք էլ հասկանանք, որ մեր տարիներն են լավ եղել ու մի քիչ էլ լավ զգանք մեզ։ Այնպես որ ես իմ պապայի եւ շատ հեռուստադիտողների խնդրակ իրականացրեցի, շնորհակալ եմ ձեզ ձեր ժամանակը մեզ տրամադրելու համար, ձեզ առողջություն եմ մաղթում եւ ամենակարևորը, դուք պահպանեցիք ձեր եսը, թեկուս միացյալ նահանգներում։ Այո։ Դա կարևոր է շատ։
Այո։ Շնորհակալ եմ ձեզ, հարգանքներս։ Եվ այսքանից հետո էլ հարգելի հեռուստադիտողներ, պետք է շնորհակալություն հայտնեմ Շաթո Դելուզ գեղեցկության սրահին։ Հատկապես շնորհակալ եմ վարսարդարման համար Գանե Արտեմյանին, իսկ դիմարդարման համար Լուսինե Գալաջյանին։ Տեղեկացնեմ, որ Շաթո Դելուզ գեղեցկության սրահում կարող եք գտնել ձեր անհատական թեկուս ոճը։ Այդ գործում ձեզ օգնում են միմյան որակավորում ստացած մասնագետները։ Ընդհանուր տեղեկությունների համար կարող եք զանգարել 818-560-1900։ Եվ հեռուստադիտողներին տեղեկացնեմ, ովքեր որ զանգարեն Շաթո Դելուզ և տեղեկացնեն, որ նրանց մասին իմացել են հենց մեր ծրագրի շրջանակներից, ձեզ սպասում է մեծ զղջային համակարգ, այնպես որ շտապեք զանգարել Շաթո Դելուզ։ Այսքանով ես ձեզ հաջողություն կմաղթեմ միմյան հանդիպելու ակնկալքով և նորից խոստանում եմ ամենահաճելի հյուրերի հետ հանդիպումները կազմակերպել հենց Նորալիք հեռուստաընկերության եթերում։ Միջև ումա ձեզ հետ Լևոն Շարաֆյաններ և ձեր Դինա Ակոպովնան, այնպես որ սիրով ձեզ հաջողություն կմաղթեմ և նորից ինձ կարող եք փնտրել ամեն կիրակի Նորալիքի եթերում։ Բարին ընձեզ։